Care tu este sumeng Alexi Nurutelov Yerekere koyan Bir an kamit yerku nurren makrel vor Yerku sabya çe Yerku irekoruti Matere şat tesevana Dira hamar bir an kamit sen makrel Hima Stahunen kekati kırkere Իրիկունը պատմել ենք Ես ինչ կծուր է Ինքը տեղավորեց Ու Մամ Վայել մա նուրը Մամ Միատ ասա հաճան Հաճան Ասա Մամ նուրը չեն ապում, որ նուրը չի կարելի Նուրը կամ պոտ են սարքը Սերգևիլի հետ շատ համովարն է Ալեքսյան Ինչ ես ուզում սարքես Ինչ պետի անես մամ Մաս է դա ցավում Դե ոտդ Գլուխ սա ցավում կյանք Բաղնիքում չես ծովացեր Կետեպա Նա բաղնիքում ռվացի Ֆեն վերցրու Ռվաֆենը ես էլ Դու էլ շարվարում ակցուրում Հինան վեր եմ հետո սպասես ինձ, ներքև։ Մի խոսքով ման, լավ մի խոսքով, դենա սպասի։ Նուրը մի քիչ բացով տա։ Բայց շատ համով է, քաղցր նուրը շատ Մամ, եթե մի խոսքով տեղ լինի Մամ, հաճան Մի խոսքով մամ, կգնանք տանաձարների մոտ կտեսնենք Կնս Չկշտացար այդ տոնաձարից Ալեքս Չէ, այդ տոնաձար չեն ուտում Վաղը կգնանք հրապարակի տոնաձար Վերջ Tamam paketin mama. Verç. Ես որ սենց բարը մայ է, դու կարաս կայաս սենց բարես, ես էլ մամ, էլ որ Մաշան ոնց է բարը մայն հետ։ Մաշան ա կարու մամա, թե մուլտիկը ինչ որ Մուլտիկի հերոսները, ա, եսի։ Ինչ որ կարող ա Մաշան ինի, ասերում եմ բարը Մաշա, Երևի էլի Ալեքս Մամա, իսկ ինքը ինչ ա դնում, շորահակնում Ձավ ճաճա, չի եմ, որ տենց աղջիկներով Մաշաներ են Մի խոսքով ես վաղը երգի եմ, դու գգաս էդ ես Մամ, իսկ մի բան հարցնեմ էլի Հարցեր Իսկ ծեղան կցում են է են շամարակ, եթե ուզես Մի խոսքով մամա, կապ կգնանք, նմակերու պամ, բարերու, եվ ես վաղը երկի եմ, մի խոսքով պամ կարան գնանք երկի ու գոմ։ Մամա շարվա ես ակցրու, ես միջակով չայմ կարա։ Մամ, մի խոսքով պրապ կգնանք տեղ, չէ որ պապան փողուղ արկի։ Եթե ուզես։ Ես ով ասաճ արդեր Ինչը Ես տարակի բան է, ինչը Բրնակը Հա, ով աճ արդեր Կարևորը մենք չենք, Ալեքս Ես չեմ ճարդեր սա Դու չան ես, դա վատ բանա Ես չէ ճարդեր Հա Կամ կարող է ինչ-որ երեխակա անկարգա Ու ինչ-որ մեկը ճարդարենք, ցերենք աղբամանը Բա Ես կա չեմ պոգի Չպոգես, դու թենց բատ բանես չէ Որսա պոգեմ էր չեմ կարա տարակի պան ունենա Դա Ինչ էլ իր անունը Բրնակ Ես տենակ չեմ ունենա Բը, բրնակ Բրնակ Ես ինչի ա բրնակը պոգված ու ինչի ասեց Պոգել են էլի Ով Ուրիշները Ուրիշները ով ա պոգել, մամա Չգիտեմ, Ալեքս Մամ Մի խոսքով ես սուրը որ բան ունենան, ինչ որ մեկը կսարքի, ու էրի չսարքի։
Մի խոսքով, հա, մի խոսքը դա շարը շարայս ածրու ներքևիչնեմ կկանչես հենց որ մամա, հենց որ հացը բարտաս լինի կկանչես ինձ, հա, եղավ, դենուրդ կեր Երաս բարը հետո են գնալու ամեն անգամ հոց են գնում, Ալեքս ջան Մամ, հաճախ Եթե ուզես կարող գնանք յանի բանշիտանոց Ոյ Ալեքս Ինչն է հոգներ, ոտը թե կարող է տա հոգներ Գլուխս ցավում ամի այլ կարգի Ինչի՞ ես գնում բաղմիկ Ես արի մասը ես գնամ բրվանա, որ իմ մասը դետ կտրի Մամ, լավսի, կարա մին մասեր ես լովանա, դու էր բասար էդ լովանա, սետի։ Իրի կնա։ Չէ, որ կարեն խեն ունենա, ուս մասեր ես ներկեն։ Բղաները չեն ներկը։ Բա ինչ եմ ներկերում։ Ոչ մի բան Մամ, շատ սիրում մանիկյուր ես սկսել գիտեմ Ես գիտեմ Մամ Հաճան Ժամ շոր, ռոսա տատիկները իմ համար շոր արեր Չէ, քերին էլ ու բարգել Մամ, կարող թե դու վարում կուտես, դու փորձես, շատ համովա Մամ, ես սխտոյս չեմ սիրում, բոլուտում եմ սխտոյս խեղբում եմ, բոլուտում եմ սխտոյս խեղբում եմ Ոյդ ավիտ տանը Ինչ էր իր անում է, սխտոր? Սխտոր ինչ տաս, որ տաս ես կխեղբում եմ Ոյ մամա ճան Դու կուտես սխտոր, եթե ում չի Հավ, մամ Մի խոսքով ուշը շարվար սակցրով գնամ ապերիս հետ խաղամ ու իչնեմ ներքև թո արնե խաղա Լամոդիկ նստի, որ չտապես Ոչ ինչ կկարեմ ատատիկը կմաք մամա, ոչ ինչ ժողովուրդ ես Ալեքսի նորն ուտելուց հետո վերջը մի հատ էլ բան անգերավ էդ իրան կլնի նախաճաշ ես իմ համար էփում եմ սուրջ ես ատվել եմ որ էլեկտրականով անսովորա ուստե նայեք ինչ մռայլ ա այսօր Երևանը մառախուղ մռայլ տարօրինակ ցուրտ դա դեռ առավոտ շուտ ա Հուսանք որը կբացվի, սենց չի մնալու, ես բացել եմ դուրկատուհան, որոթափող եմ, ուստեղ արդեն սպասեմ սուրտը սեպի, առակ խմեմ, ձեր հետ չեմ խմի, որովհետև շատ առակ եմ խմելու, ու մի քիչ էլ ինձ կարգի բերեմ ու գնանք արապունքի. Որ ամեն ինչ հասցնեմ բացատրելով կատարել Իմ համար դեռ անսովոր է էլեկտրական սուրճի համնուհոտը բայց թե ժամանակավոր է մեկ թայպի կրակ իմ նաշատ համեղ թե դրանից հետո էլ արդեն գազի սուրճն է համեղ այդ որ փորձեք վստահեմ իմ հետ համաձայնել եք
Ամենայն դեպս ռատիկ չեմ դիշկողում։ Ալեքս։ Ալեքս մտեղ խաղը գործերի մեջ, հա։ Ալեքս։ Չի լսում Ալեքսը։ Ոգևորված առավոտ բարի լույսով։ Ահա։ Սուրճից եթեց, խնդրեմ։ Այ գիտեք, էլեկտրական օրեքն էլ այն հետաքրքիր բույրը չեն ուզում, այն որ գազով է փետու վախտ տարածվում։ Մի խոսքով, սուրճը սխում եմ ու կասեմ։ Ժողովուրդներս, այ հիմա ձեր դեմքով եմ ասում բարի լույսը, բայց արդեն բարի կեսօրա, ոչ թե բարի լույս։ Ու երևի թե կկռահեք, որ նորից Բաղրամյան պողոտայում եմ։ Ինչ ենք եկել ստեղ, ուզում եմ ստեղացկովս բուկինիստա ընկել, բուկինիստ գրախանութը։ Հիմա տեսախցիկը շրջեմ։ Այս համարյա Մալիբուի մոտերում ենք։ Այ ուզում եմ մտնել։ Այս գրախանութն է, ուզում մտնենք, գնա, հա։ Տեսնենք ինչ կա։ Առաջ գնա։ Առաջ գնա, դուք։ Մամա։ Մամա։ Ստեղանի Չէ, երևի ես մասում ես պետք չէ, Ալեքսանի։ Պետք չէ։ Ես խուսեր են մասնա։ Մամ, ես սա պետք է, մամա խուսեր են։ Ես մասում եմ ես պետք։ Ես սա։ Ալեքսը նկատել էր Պոնչիկանոց, երևի թե գնանք Պոնչիկանոց, Պոնչիկանոց գնանք։ Ոյ, ճիշտ ի՞նչ կուսի կյանքը։ Գնանք Պոնչիկանոց։ Գնանք։ Ձեզ սպասի։ Մենք ենք գնալու Պոնչիկանոց։ Հա, առաջ գնանք ու կփած տեղն ենք գնալու, ասես ջան։ Սարժուբի։ Խնձորի գներն էի ուզում նայեմ, մի մետրի վրա լրիվ տարբեր գներով բացառում եմ։ Հիմայիցն է։ Գնա Ալեքս։ Դե գնա։ Հենց է լարա գագնա։ Հա։ Գնա։ Հա, բացատ։
Hadi. Aha. Ուրեմն ստացվեց նեն փոշ։ Միայն վաճառում էին, նստելու հնարավորություն չկար։ Գնել ենք Պոնչիկ։ Կգնանք մեր սենյակում կհամտեսենք։ Մեր սենյակում կհամտեսենք։ Ես ինչա, մամա։ Երևանում էս պահին անձրևամաղում երևի ձյուն կդառնա։ Ահա, սպասեցինք իմ պարոնը հենա։ Սպասեցինք մինչև մեր մարշուտ կենգամ։ Հասնենք մեր կացարան։ Այսօր եղանակը համ մռայլ է, համ անձրևամաղում։ Անպայման, դավին եղնիկով կոնֆետ կանես, անպայման։ Եղնիկով կոնֆետ եմ ասում, եղնիկով կոնֆետ։ Այսօր չեմ ասում, որովհետև մենք ունենք։ Որտե՞ղ է եղնիկով կոնֆետ։ Չէ։ Վաղը թե։ Ասում եմ, չէ, ոչ վաղը, ոչ էլ հետո։ Ահա։ Ուզեցա շուտ հետ գանք, որովհետև գրավորել ունենք, գրելու, մի քիչ զբաղվելու, որ չմոռանանք։ Ինչ անելիք ունենք, ինչ ունենք, ինչի համար ենք եկել։ Ճիշտ է զվարճանալն ու հավեսով տեղեր գնալն իր հերթին, բայց թե ուսման մասին մոռանալը պետք չի։ Էն էլ Ալեքսի դեպքում, որ իրան ավելի շատ է պետք ժողովուրդ։ Հիմա հեսա մի քիչ քայլենք, հասնենք մեր սենյակ, մի հատ նայենք, մի տեսակ այդ Պոնչիկներն աչքից սնգան, դե ինչ տենց թարմ ու գեղեցիկ տեսքով վայելելը չէ, ինչ որ վերցնես հերիքչի հետդ ճանապարհ մնացես, բայց թե հանուն երեխու, այն որ մամայից հետ էի խոսում, ասում ինչ կա, ասում եմ վերջապես Ալեքսն իր ամուրազին հասավ, Պոնչիկ մինձ հետաքրքիր է ինքնուտելու է, թե չէ։ Այ էտ այն ամենի չատը հետաքրքիր, դե բայց թե եղացումի մեծ բան չի, Grand Candy ամեն ինչն էլ շատ համեղա, շատ որակովա ու շատ էլ դուրեկանա, ընդեղ պեչենի կլնի, քաղցրեղ են կլնի, ինչ էլ կլնի, իսկապես համեղա։ Ոյ ես մասում եմ։ Հիմա կայլենք նենց հետաքրքի, աթյուն ա գալիս, տենաս մեր մոտ ինչ եղանակա։ Այ աղբորոս հետ է զրուցում, ասմա մինուս 20 ու ավելա, ընդեղից կական ռուսական ձմեր, երեկ ամուսինս էլ էր ասում մի խոսքով։ Մի խոսքով ամեն տեղ ձմերը, բացի մեր մոտ հետաքրքիրը, մտածում եմ, ասում եմ, քանի չի եկել, չի, քանի ձյուն չկամ, մի քիչ էլ սպասի, ձյունը չգամ, հասնենք մեր տուն, որ կոյուղի կա, ջուր կա, վերջ է, էլի ճիշտ է, ինչքան ուզմա նայում են, բայց թե տան սեփականատերը ուրիշ աչքերով ա չեն նայում, սենց են ասում, չէ։ Օյ, չգիտեմ, այսօր մի տեսակ մտքերով խառնեմ, այս կողմից են կողմ, այն մյուս կողմից էլ են կողմ,
ու մի տեսակ կա չէ տենց բան, որ ուզում ես նստես, ոչ մի բան չանես, ես օրին մոտ հենց այդ բանն է, բայց թե էլի ոտքով ահագին քայլեցինք, են ուզածիդ պես, ես Երևան երևի թե ես ավելի շատ եմ ոտքով քայլում, քան մեր Ստեփանավանում, ես Երևանը ոտքով եմ վայելում, քան թե տաքսիներով, դե համ գրպանին հարմար, համ առողջությանը օգտակար, մի խոսքով, համբենք ու լվացվենք, համտեսենք պոնչիկները, ահա, ստեղ արդեն անել ենք պոնչիկները, Ալեքսը պատրաստ նստած, են մեր ծաղիկը, ու պաստորեն ինքը իրոք պոնչիկ էր ուզում, ամենահետաքրքիր նետա, շատ համով է, հա, դեք էր, սարֆետք են կող կտացեմ, դեք էր սրտիկ ճամ, ապսոս վատը նայր, որ ես կուզեին նստենք, հանգիստուտենք, վայելենք, երեկոյան վեց ամսա, ստեղ տպրտել եմ սող, սեն խոշոտ խոշոտ, էգի տեկ Ալեքսը շատ ավի եմ սողան, ստեղ էլ, ուրեն, ատպաս կնոր խոզ եմ սող ճարի, որոշեցի եսող, սենց կլուխը սուրեն էկ ավի էր ծաղում, խոզ, Իմ դուրս գալը տեղելա, մի 30 րոպե գնանք, Ալեքսին պոնչիկ առնենք ու հետ գանք, ընթացքում էլ գնել եմ, այ ես համով, ես տեղին, ուղղակի լույսը լավը չի, որ լույսի հետ մի բան են չի, այ ես տեղին սիրուն, խնձորներն եմ գնել, գոլդն խնձորների թակուհին, մի խոսքով մի քիչ տաս գրեցինք, հիմա էլ ընտրենք, ուզում եմ հանգստանամ, տեսնենք ստացվի թե ոչ, ժամն արդեն երեկոյան կողմը, ընդեղ Ալեքսը արդեն պատրաստվել է քնելու, դե ընդհանուր առմամբ հանգիստ լավ օր ունեցանք, մի քիչ ակտիվությունը այսօր քիչ էր, դե քանի որ մի տեսակ ամեն օր չի ստացվում, հետո եղանակը տրամադրող էլ չէր, բայց ամենայն դեպս լավ օր ունեցանք, ակտիվ օր ունեցանք, էլի որոշակի չափով, ու արդեն երեկոյան կողմը, ճիշտ ասած մտածում էի, տեսանյութս թողեմ, վաղվա հետ կցեմ, երկուսը մեկում, հետո մտածեցի ինչի խառնել մեկը մյուսի հետ, ավելի լավ մի ընդհանուր տեսանյութ մի օրվա բնութագրով, քան թե խառը, այսօր Երևանը մի ուրիշ ձևի խոնավ էր, դրան զուգահեռ մռայլ, բայց թե միևնույնն է, կյանքը Երևանում լրիվ այլ է, ճիշտն ասած բուկինիստ ինչի գնացի, որ լոտո գնեմ, այ կխնդրեի նամանավանդ երևանցիներին արձագանքել, որտեղ կարող եմ գտնել նման լոտո, ավելի շատ ինքը տրամաբանական լոտոյա, դոմինոյի տիպի, բայց լոտո, որ հավաքումա երեխու ուշադրությունը, կենտրոնացումը,
ու տրամաբանությունը արագացնում եմ խաղի միջոցով տարբեր ուրեմն նշաններով, կա կենթանակերպի, թվերի, բանջարեղենի, մրգերի, իմ համար էական չէր որը գտնել, ես մտածում եմ գոնե մի տիպը, մի ձևը գտնեմ ու նորություն կլինի Ալեքսի համար, մի գուցե հավեսի ինգնի հետը խաղա, համել դրա հետ մեկտեղ ուշադրությունն ու կենտրոնացումը հավաքենք իմի բերենք, այն էլ ափսոսնայեցի, լավ գրախանութ էր շատ, դե մասնաճյուղը մեգամոլում էլ կամ, մտածեցի իտեղ ավելի մեծը տարածքը, կարող է եվ տեղ լներ, եվ նույննա չէ, չկար, դե հետո տեսակ հետ գալուց պոնչիկ գնեցինք, եթե անկեղծ ինձ այդքան էլ դուր չեկավ, ես չեմ սիրում այդ ցեթի մեջ տապակված խմորեղենը, երևի թե դրանից էր, բայց Ալեքսը հաճույքով կերավ իմ համար այդ էր ամենակարևորը, փաստորեն ինքը իրոք սրտով ուզում էր, ես էլ չգիտեի, ընդհանուր առմամբ ոչ մի տեղ, ընդհանուր առմամբ մեր անցկացրած օրը այսպիսին էր, ոչ մի նոր բան, ոչ մի կադրից դուրս բան չեմ թողել, ինչ ունեցել ենք, նկարել եմ, կիսվել եմ ձեր հետ, ուր գնացինք, ինչ արեցինք, ինչով զբաղվեցինք, մի խոսքով, ինչ կար, ասել եմ, կիսվել եմ, ու բնականաբար միշտ էլ այդպես է լինելու, իսկ այսօրվա համար նախատես եմ այսպիսի վլոգ, ձեզ ասում եմ, բարի գիշեր, հաճելի երեկ, հացով տանեմ, Ալեքսն էլ ա ձեզ ասում բարի գիշեր, հաճելի ժամանց, հանգիստ երեկո, կհանդիպենք վաղ առավոտյան։